Հովհանոց Նեցի իմաստասեր կաթողիկոսի գահակալության 1300 ամյակի առիթով գուգարած թեմի եւ Լորվաձոր հայրենակցական միության աջակցությամբ լույս է տեսել Գառնիկ Շահկյանի հայրապետական աթոռին փառքը գիրքը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Հովհանոց Նեցի կաթողիկոսը եւ նրա ժամանակը գիտաժողովի շրջանակում այնուհետեւ կաթողիկոսի ծննդավայր Օձուն գյուղում տեղի ունեցավ գրքի շնորհանդեսը։ Գրքում ներկայացված է Հովհանոց Նեցու կաթողիկոսության բարդ ժամանակաշրջանը, երբ հայերը հայտնվել էին բյուզանդացիների եւ արաբների ազդեցության տակ։ Երկրի քաղաքական ուժերը պարակտված էին եւ եկեղեցու ճիշտ ու նպատակային քաղաքականությունը փրկողակ է դառնում հայոց համար։ Խորհրդային շրջանում նաեւ հակակարոշչություն է իրականացվել եւ Սուրբ Հովհան իմաստասեր Կաթողիկոս Օզնեցու անձի մեծությունը պատշաճ կերպով չի ներկայացվել տարբեր ոլորտներում իր արվածները եւ այս փոքրիկ գրքույկը եկավ լրացնելու այն բացը, որը ժամանակի ընթացքում եղել է։ Հայրապետական աթոռին փառքը գրքում ներկայացված է Օձնեցի կաթողիկոսի կրոնամշակութային գործունեությունը, որի շնորհիվ պահպանվել է հայոց եկեղեցին։ Ամբողջացվել են հայ առաքելական եկեղեցու դավանաբանական սկզբունքները։ Հովհանոց Նեցին հավաքել եւ վերջնական տեսքի է բերել կանոնագիրք հայոցը, որում ամփոփել է եկեղեցական բարեփոխումները։ Նկարագրված է նաեւ Օձնեցու շինարարական բարենորոգչական գործունեությունը։ Գառնիկ Շահկյանը ներկայացնում է այն միջավայրը, որտեղ ծնվել ու մեծացել է Օձնեցին, նաեւ այն բանահյուսությունը եւ ավանդազրույցները, որոնք ստեղծվել են Օձնեցու անձի շուրջ, մասնավորապես թե նա ինչպես է կարողացել քարացնել իր վրա հարձակվող վիշապներին։ Արդվիի եկեղեցու հարևանությամբ մինչև այսօր էլ քարացած վիշապի պորտից բուժիչ ջուր է հոսում, իսկ այդ վայրը կոչվում է Օցի պորտ։ Սուսանա Պետրոսյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։